Ես Աթենից եմ Դալաքյան, տեղափոխվել եմ Արցախից պատերազմի հետևանքով, ունեմ 4 աղջիկ, գեղեցկության սրահ ինքս ունեի, աշխատում եմ այնտեղ, այնուհետև պետական աշխատանքով եմ աշխատում։ Խնդիրները շատ-շատ են, այս պահի դրությամբ էլ չկա աշխատանք գորիսում, եթե լինում են շատ ցածր վարձատրությամբ, եւ երբ մենք եկանք որոշակի ամիսներ հետո, մեզ տվեցին 300 հազարական դրամներ, ես որոշեցի ստեղծել մի փոքրիկ բիզնես, մեկ այս պահին ընկերուհիներով վերցրել ենք արենդային տարածք, մենք 7 աղջիկներով աշխատում ենք, բոլորս է տեղափոխվել ենք Ղարաբաղից, աշխատում եմ վարսահարդար, նաև կոսմետոլոգիայով զբաղվում եմ մազահեռացմամբ։ Իմացա, որ Գորիսում գոյություն ունի ռեսուրս կենտրոն, այսօր ես եւ իմ խումբը, ընկերուհիներս վերապատրաստում ենք ասում մեկ այլ գեղեցկության սրահը։ Ցինք մի հատ դարդիր, սոսին ցարեցինք, դարդիրները բացեցինք։ Իմ համար մի նոր հետաքրքրություն դա եղավ հոնքերի ձևավորում, տատուաժ, լամինացիա, լիցք, Գորիսում կա պահանջարկ, ես կարող եմ այդ մասնագիտությամբ հոգալ իմ 4 բալիկների ծախսերը։ Մեր նպատակն է ունենալ մեր սեփական գեղեցկության սրահ, քանի որ արենդը շատ թանկ է, կոմունալների հետ դժվար է այս պայդրությամբ, կա տարածք Գորիսում, բայց չկա բավարար ֆինանսական միջոցներ, որպեսզի վերանորոգենք։ Ես չէի պատկերացնում, որ կարող է իմ երազանք օրերից մի օր կատարել, 4 երեխա պահելը դա բավականին դժվար է այս պարագայում, որովհետև ապրում ես վարձով, ունեն շատ խնդիրներ, եւ երբ ես ստացա այս հնարավորությունը, ես նույնիսկ միջև հիմա չեմ պատկերացնում, որ ես արդեն ունեմ իմ սեփական բիզնեսը եւ մնացել է մի փոքր, որ ես նույնպես մնացած կանանց նման համարվեմ կայացած։